Պարտադիր չէ, որ նախագահը կրկին ես լինեմ, ասում է արդեն 10 տարի գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ Ռադիկ Մարտիրոսյանը, չնայած նրան, որ հունիսի 27-ից 29-ը կայանալիք ընտրությանը պատրաստվում է եւս մեկ անգամ առաջադրվել։ Ամենավերջին, այսպես ասած, բանը չի, որ անպայման ես պետք է լինեմ կամ թե իհարկե մենք ունենք գիտնականներ, որոնք համատաբար երիտասարդ են, բայց մի դեպքում պահանջում է, որ ավելի շատ փորձ ունենան, մյուս դեպքում գիտական հեղինակություն ունենան եւ այլն։ 80-ամյա գիտնականը գիտությունների ազգային ակադեմիայի նախագահի պաշտոնի համար երրորդ անգամ է պատրաստվում թեկնածություն առաջադրել։ Մինչդեռ գիտությունների ազգային ակադեմիայի մասին օրենքի համաձայն նույն մարդը երկու անգամից ավելի այդ պաշտոնը զբաղեցնել չի կարող։ Ես առաջին անգամ ընտրվել եմ 2006 թվականին։ Այն ժամանակ գործում էր գիտության և գիտական քաղաքականության մասին օրենքը։ Այդ օրենքում ոչ մի սահմանափակում անգամներ և տարիքի վերաբերյալ չկար։ Սահմանափակումը մտցվել է 2011-ին։ Օրենքը հետադարձ ուժ չունի ու Մարտիրոսյանի առաջին նախագահությունը հաշվի չի առնվում։ Դա իմ առաջարկն է եղել, որ երկու անգամից ավել չլինի։ Բայց այդ օրենքը գործում է իր ընդունված ժամանակից հետո։ Նա նրանից առաջվա ժամանակի համար նա չի գործում։ Օրենքի խախտում չկա, սակայն անդիմախոսները կարծում են, որ երրորդ անգամ առաջադրվելով Ռադիկ Մարտիրոսյանը վերացնում է մրցակցությունն ակադեմիայում։ Լենսեր Աղալովյանը 2011-ին ակադեմիայի նախագահի թեկնածուներից մեկն էր։ Այս տարի առաջադրվելու մտադրություն չունի, ասում է, ընտրական գործընթացն իրեն չի բավարարում։ Ժողով են անում, ովքեր են ցանկանում մասնակցել այդ մրցույթին։ Նա պես պետք է լինի, պետք է ինչ-որ մի ժամանակահատված լինի, հայտարարություն լինի, գուցե մարդիկ դիմեն, ներկայացնեն իրենց աշխատանքները, իրենց ծրագրերը, դա հետո կլինի արդեն առարկայական քննարկում։ Աղալովյանի կարծիքով ակադեմիան այսօր բացասական վարկանիշ ունի, ակտիվ չէ հասարակության համար կարևոր հարցերում և որպես բեռ է ընկալվում։ Ո՞վ է մեղավոր։ Ընդհանրապես նախագահությունն է, ասենք աշխատանքները պետք է այնպես ձևակերպված լինեն, որ Երևա ակադեմիայի աշխատանքը, դա նախագահից իհարկե գալիս է։ Մեկ այլ դրույթով ակադեմիայի ինստիտուտների ղեկավար մինչև 65 տարեկան գիտնականը պետք է լինի, սակայն նախագահի համար սահմանափակում չկա։ Տարիքային սահմանափակում չլինելու հարցում 80-ամյա Մարտիրոսյանն ու 76-ամյա Աղալովյանը համամիտ են։ Պետք է գիտնականը գնահատվի իր գիտական աշխատանքներով։ Կարող ունենք ակտիվ, նույնիսկ 90 տարեկան ակադեմիկոս, դա ասենք ակադեմիկոս Սամվարծումյանն է, որ այսօր էլ ակտիվ աշխատում է։ Ռադիկ Մարտիրոսյանի կարծիքով գիտությունների ազգային ակադեմիայի նախագահը պետք է մեկտեղի գիտական փորձն ու հեղինակությունը, իսկ դա տարիների աշխատանքի արդյունք է։ Որպեսզի հեռու չգնանք, իմ նախորդ երկու նախագահները ընտրվել են ավելի մեծ տարիքում, քան թե ես այսօր։ Վիկտոր Ամբարձումյանը Չամբարձումյանը ընտրվել է 82 տարեկան հասակում, Ֆադեյ Սարգսյանը 81։ Ակադեմիան ավելի լավը կդառնա, եթե Ռադիկ Մարտիրոսյանն այն չղեկավարի։ Իր կարծիքն է հայտնում բժշկակենսաբանական միջազգային ուսումնական կենտրոնի գիտական ղեկավար Զիներիկ Հայրապետյանը։ Համակարգն ասել, այլ անձերը չեմ որոշում։ Համակարգի փոփոխության վերաբերյալ առաջարկներ է ուղարկել կառավարությանը, չեն արձագանքում։ Բոլորն էլ ասում են, հա, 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 ճիշտ է, բայց ոչ մի բան դեռ չի շարժվում, որովհետև դա կոռուպցիայի դեմ է։ Ակադեմիայի նախագահի թեկնածու կարող են առաջադրվել միայն ակադեմիկոսները, ընտրության իրավունքը նույնպես միայն նրանցն է։ Թեև թեկնածուներն առաջադրվում են հենց ընտրության օրը, այնուամենայնիվ գիտությունների ազգային ակադեմիայի 4-րդ ղեկավար Ռադիկ Մարտիրոսյանից բացի դեռ ոչ ոք նախագահ դառնալու ցանկություն չի հայտնել։